Քանի մետր կլինի, որ եկել է մոտավորապես։ Գլխի վարել է շրջվելով գնացել։ Թռել է, այնտեղից։ Թռել է, չէ։ Էսա, էսա էս բանել է կոտրել։ Արկել է ստեղ։ Արկելակման, հա, էսա։ Այստեղից թռել արդեն։ Ստեղից խփել, թռել է, խփել է ծառը։ Իսկ երեխան մեքենայի մեջ, հա, մածը, թե դուրսն էր։ Էդի չեմ կնասել։ Բայց ամենայնդեպես տեղում է մածել։ Նորեստա։ Իսկ վիրավորներին քաղաքացիներով բանով, չէ՞։ Հա։ Քաղաքացիները MCS-ը ձերոնցով էլի։ Հա, հա։ Ինչքան վաղտում կլինի։ 10 րոպից է։ Հետ։ Այսինքն էսը, այս բլացը իր աննա էլի։ Լերի։ Հարվածի արցունքում։ Հարվածի։ Արագ է եղել էլի։ Հեսա ծառին բախման տեղն էլ կա, համարն էլ կիսվել է հենա։ Նրա դեմի քիչ դանդաղ քշեկելի։ Շիթելը ուր այկ է հասը։ Այսը քաշի։ Հաո ջան, այդ Քաշի միջով քարշը կգա, սպասեն։ Հա, փափո, մեկը ասում է, հա, սրան եկել է։ Բարև։ Հա։ Բանալ, ռանգերը դա քաշը դուր է գալիս։ Բանս, բանալ, այդ բանալ պտտել է փափից։ Best awesome. Ah.
Hit. Վալերյանկա չունեք մոտները։ Այդ Վալերյանկա տվեք խմելի։ Այդ Վալերյանկա։ Իչ ասյա։ Բանը մոտները։